Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակում է բիրճնշումների ենթարկվել։ Լարված օրերը դեռ առջևում են, բայց դա եւս ժամանակավոր բնույթ է կրելու։ Անդրադառնալով Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին սպասվող իրադարձություններին, մանրամասներ ներկայացրեց աստղապան Գանե Սարգսյանը։ Եթե հիշում եք, հուլիսի վերջեր մեր հաղորդումներից մեկը, մինչև սեպտեմբերին է կարծեմ ունեցանք, հուլիսի վերջին առանձին հատուկ հաղորդում եմ ես նկարահանել իմ հարթակում, որ ինչու չգնալ բանակցությունների, ինչու չգնալ թշնամու հետ բանակցությունների, որովհետև այդ ժամանակահատվածը շատ բարդ էր վարչապետի գործով, վարչապետի քարտեզում, ինչպես գիտենք, նա երկօրյակ է, նա մոլորակն էր ունի ձկների կենդանակերպում։ Ես գիտեի, որ այդ ժամանակահատվածը լինելու են բիրճնշումների ժամանակահատված, նրա անձի, նրա, քանի որ նա նաև ոչ միայն սովորական անձնավորություն է, այլ երկայացնում է ինչ-որ մի երկիր, նրա գլուխն է հանդիսանում, հա, մարսը երկօրյակ կենդանակերպում, ես կարծում եմ, որ նրան պարբերաբար ճնշումների են ենթարկելու, մարսը ճնշում բառացիորեն երկօրյակ եւ ճանապարհի եւ միջանցքի եւ արտա այդ ինչ են ասում շրջափակն է, հա, ճանապարհ, ապա շրջափակման հետ կապված այդ ճանապարհների ամեն ինչ կարող է լինել, եւ մտածում եմ, որ ուղղակի նա չգնա բանակցնեի, եւ ինչ տեղի ունեցավ հենց այդ ժամանակահատվածում լրատվամիջոցները խոսում են, որ նա որոշել է փոխի իր քաղաքական կուրսը հունը։ Հենց այդպես էլ եղավ, որովհետև նրա ճնշումներ են ենթարկում, հիմա կարծես մի փոքր խաղաղվել է, բայց այդ ճնշումները դեռ կային սեպտեմբերի 3-ին, 4-ին, դեռ սեպտեմբերի 17-18-ին, մի քիչ խաղաղվում է նրա քարտեզը, բայց այս հոկտեմբերի 2-ի այս խաղարումները նրա կրկին կկանչեն բանակցությունների, այդ բանակցություններում այնտեղ, քանի որ Սև Լուսին է, թող ուշադիր լինի, որպեսի կրկին ինչ-որ խայց կուլչ տա, այդպես են ասում, Սև Լուսին այնտեղ է, ինչ-որ բան կսևացնի, ինչ-որ բան չի թողնի, որ այդ բանակցությունները գնան նորմալ ընթացքով, քանի որ մեր թշնամիները վարպետ են մանիպուլյացիայի, դավաճանության եւ դավադրության, նրանց հետ երբեք համագործակցությունը, եթե իրականանում, միշտ պետք է զգուշ լինես, որտեղ քո մեջքի հետևում թշնամին միշտ պատրաստ է վնասելու, դանակահարելու եւ կացնահարելու քեզ։